Առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ Վլադիմիր Գասպարյանի և նրա ընտանիքի ունեցվածքը պետականացվեց այս պահին, այ քեզ լուր։ Գլխավոր դատախազությունը դիմել է դատարան Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի և նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջով։ Այդ մասին տեղեկանում ենք Datalex տեղեկատվական հարթակից։ Այս գործով անցնում են Վլադիմիր Գասպարյանը, նրա կինը Սուսաննա Գասպարյանը, մայրը Անժելա Գասպարյանը, որդին և դուստրը Անգելինա և Վլադիմիր Գասպարյանները, զոքանչը Հեղուշ Գալստյանը, հայցվորը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության դատախազ Տիգրան Դավթյանն է։ Հունիսին դատախազությունը Գասպարյանի և նրա ընտանիքի գույքերի հետ կապված ուսումնասիրություններ իրականացրել, ապա վերջիններիս հրավիրել բացատրություններ ներկայացնելու։ Հուլիսի 1-ին հայտնի դարձավ, որ Գասպարյանին պատկանող գույքի վրա կալանք է դրվել։ Ազդարար հրապարակային ծանուցումների հարթակից տեղեկանում ենք, որ մասնավորապես նախկին ոստիկանապետի զոքանչի Հեղուշ Գալստյանի հետ կապված կատարողական վարույթ էր հարուցվել և արգելվել նրան որևէ ձևով տնօրինել Գեղարքունիքի մարզի Դրախտիկ համայնքի առաջին փողոցի 97-րդ հասցեի գույքը, Ճամբարակ Վարդանից Խճուղու առաջին հասցեի հողամասը, Ծովագյուղի Երկաթգծի 5 հասցեի գույքը, Երևանի Թումանյան 35A հասցեի ավտոտնակը, Փափազյան 118 կոտորակ 1 շենքի 26-27-28 բնակարանները, Range Rover Sport SC30 մակնիշի ավտոմեքենան։ Վլադիմիր Գասպարյանին արգելվել էր տնօրինել Գեղարքունիքի մարզի Աղբերկ համայնքի 0.2 հեկտար մակերեսով հողամասը, Երևանի Թումանյան 39 շենքի 9-րդ բնակարանը, Mercedes-Benz S450 ֆորմատիկ և Մոսկվիչ մակնիշի ավտոմեքենաները։ Նախկին ոստիկանապետի դստերը արգելվել էր տնօրինել Ծաղկաձորում Օլիմպիական 12 կոտորակ 4 հասցեում գտնվող հողամասը, իսկ որդուն կրտսեր Վլադիմիր Գասպարյանին ԴՀԿ-ն արգելել էր տնօրինել Երևանի Վրթանես Փափազյան 2 կոտորակ 5 հասցեի գույքը։ Հեղուշ Գալստյանը նաև 60% բաժնամաս ունի Գալիլիա ՍՊ-ում, այս ընկերությունը զբաղվում է պահածոյացված ծովամթերքի այլ պահածոների նաև հյութերի պատրաստմամբ։ Գալիլիան հիմնվել է 2014 թվականին, մինչև 2018 թվականը ընկերության միանձնյա բաժնետերը Գալստյանն էր, որը հետագայում Գալիլիայի 40% բաժնամասը փոխանցել է Անահիտ Մնացականյանին։ 2019 թվականի փաստերի ստուգման հարթակը գրել էր, որ Սևանա լճից Սիգի որսի արգելված լինելու պայմաններում պահածոյացված Սիգեր արտահանվում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Իտալիա և Ռուսաստան։ Իրավաբանական անձանց էլեկտրոնային ռեգիստրի տվյալներից պարզ է դառնում, որ անցյալ տարվա օգոստոսին 7.4 միլիոն դրամի չափով արգելանք է դրվել Գալիլիայի գույքի վրա։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը լուրերի հետ զրույցում ասաց, դատարանն արդեն վարույթ է ընդունել գործը դատախազությունը, միևնույն ժամանակ դեռ չի մանրամասնում, թե այդ գործով Գասպարյանին և նրա ընտանիքին պատկանող որ գույքերն են բռնագանձման ենթակա։ Դատախազությունը դեռևս տեղեկատվություն չի տրամադրում այդ անձանց գույքի վերաբերյալ, առաջիկայում հնարավոր է հրապարակենք, ասաց Աբրահամյանը։ Մինչ Գասպարյանների գույքի բռնագանձումը, գլխավոր դատախազությունը դատարան էր դիմել մեկ այլ հարցով ԱԱՑ նախկին պաշտոնյա գնդապետ Սերոբ Հարությունյանից և նրա ընտանիքից մոտ 485 միլիոն դրամի գույք բռնագանձելու համար ներառյալ բնակարան Հյուսիսային Պողոտայում ավտոկայանատեղիներ և ավտոմեքենաներ։ Հրատապ լուր, ուժգին քամին Երանոսում տապալել է 44 մետրանոց խաչը։ Այսօր առավոտյան Գեղարքունիքի մարզի Երանոս գյուղում կանգնեցված 44 մետր բարձրություն ունեցող խաչն ուժգին քամու հետևանքով ընկել է։ Տեղեկությունը հայկական ժամանակին հայտնեց Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը։ Վերջինիս խոսքով ավերածություններ չեն եղել, որևէ մեկը չի տուժել, քանի որ խաչը տեղադրված է բարձրադիր և ոչ բնակելի հատվածում։ Հիշեցնենք, որ խաչը կանգնեցվել էր անցած տարի նոյեմբերին Երանոս գյուղի բնակիչներ Ռոբերտ Շահինյանի և Հենրիկ Գասպարյանի բարերարությամբ հիշատակ Արցախյան 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակին։ Հարցին արդեն քննարկել են, թե երբ և ինչպես են վերականգնելու խաչը, մարզպետը հայտնեց, որ քննարկումներ այս պահին դեռ չեն ունեցել։ Նշենք, որ շրջանառվող լուրերի համաձայն խաչի տեղադրման համար ծախսվել է մոտ $250,000։ Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, սիրելի քաղաքացիներ, ներկայացված նախագիծը զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին առաջարկում եմ խմբագրել հետևյալ շարադրմամբ։ Ծառայության վայրում ծառայողական բնակարանով չապահովելու դեպքում պայմանագրային զինծառայողներին հաշվարկվում է ամսական դրամական փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ 4-րդ նախադասությունում բնակելի տարածություն վարձակալության դիմաց դրամական փոխհատուցում վճարելիս բարերը փոխարինել սույն մասով սահմանված ամսական դրամական փոխհատուցումը հաշվարկելիս բարերով։ Ինչ է սա նշանակում։ Այսօր մենք ունենք իրավիճակ, երբ
ուսումնասիրել ենք օրենքը եւ պայմանագրային զինծառայողներին սոցիալական երաշխիքների անվան տակ տրվող գումարները վարձավճարի համար դառնում են պատուհաս զինծառայողների համար։ Այսինքն զինծառայողները ապրում են վարձով եւ նաեւ դատապարտվում խարդախության համար։ Ինչու, որովհետեւ այն բնակարանում, որտեղ ապրում են, քաղաքացին չի համաձայնում կամ անկախ իր կամքից չունի վկայական տան, չի կարողանում կնքել պայմանագիր եւ զինծառայողը ստիպված է լինում գնալ ուրիշ տան հետ կնքել պայմանագիր, բերել այդ վարձակալության պայմանագիրը նոտարով հաստատված կարգով եւ ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Այս ավանդույթը, այսպես ասեմ, տարիներ շարունակ գործել է։ Տասնյակ գուցե հազարավոր զինծառայողներ օգտվել են այս իրավունքից։ Եվ հիմա իմ գրությանն ի պատասխան դատախազությունից ասել են, որ 81 քաղաքացու նկատմամբ հարուցվել է քրեական գործ խարդախության հոդվածով, այսինքն զինծառայողը վարձով ապրելու համար խարդախության հոդվածով դատվում է։ Եվ որպեսզի այս իրավիճակը կանխենք եւ հնարավոր այս 81 հոգին չդառնան 800 կամ 8000, ես առաջարկում եմ, որ այսուհետ ոչ թե մենք պահանջենք զինծառայողից նոտարական վավերացմամբ փաստաթուղթ վարձակալության անհրաժեշտ վկայականը, այլ միայն կադաստրի կողմից տված տեղեկանքը, որ զինծառայողը իր բնակության վայրից 30 կիլոմետր շարավղով որևէ սեփականություն չունի, դա համարվի բավարար։ Որպեսզի պատկերավոր լինի, թե ինչի մասին է խոսքը, ես նաև նախագծի պատմությունից կուզեմ մի քանի նախադասությամբ մեջբերում անել, որովհետև մենք հանձնաժողովում իհարկե քննարկել ենք այս հարցը, բայց հուսամ մեր գործընկերներից ոչ բոլորը երևի թե տեղյակ լինեն այս մասին։ Երբ որ նախագիծը ներկայացրեցի պաշտպանության հանձնաժողովի նախագահի առաջարկով, ես նախագիծը հետ քաշեցի, կազմակերպեցի աշխատանքային քննարկում, որին մասնակցեցին պաշտպանության նախարարության, զինվորական դատախազության, քնչական կոմիտեի, ֆինանսների նախարարության, քաղցարարության եւ մի շարք այլ պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Աշխատանքային քննարկումը ծավալվեց ուղիղ եթերով եւ բոլորը միաբերան ասացին, որ այս օրինագիծը խիստ անհրաժեշտություն ունի ընդունման, քանի որ կա խնդիր։ Եվ դրանից հետո նորից ես դրեցի նախագիծը շրջանառության մեջ ու հիմա այն գտնվում է ձեր դատին, քանի որ հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն։ Որպեսզի նաև պատկերավոր օրինակով ասեմ, ինչի մասին է խոսքը։ Հիմա մենք զինծառայողներին դատում ենք վարձով ապրելու համար, բայց ազգային ժողովի դահլիճում նստած են պատգամավորներ, ովքեր ապրում են իրենց կնոջ տանը կամ որ նույն է զոքանչի եւ ստանում են վարձավճարի փոխհատուցում, բայց այդ պատգամավորները չեն դատապարտվում։ Հիմա ստացվում է, որ պատգամավորին կարելի է, զինծառայողին ոչ։ Հետևաբար ես առաջարկում եմ օրենսդրական այս նախաձեռնությամբ այդ խութերը վերացնել եւ ի վերջո հնարավորություն տանք զինծառայողներին միայն կադաստրի կողմից տրված եզրակացության հիման վրա ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Սա ցանկացած զինծառայողի սոցիալական